Ես քեմա դու գուշակի թես որտեղեմ։ Հարսանյաց սրահում շորս ես վերցնում։ Երազում եմ պայն, թե երբ եմ քեզ է շորով տեսնելու։ Երբ խլում են երջանկությունդ, դու սկսում ես խորտակվել, տանելով քեզ այդ նրանց, ում ամենից շատ ես սիրում։ Հասկանում ես, որ կյանքը խապկանք է, ու դու այդ խապկանքի ամենամեծ զոհը։ Մամ։ Վաղին բրացիկը դառնում է ամուսնաց այդ ձյաձյան։ Ես ուտաժում են միջև վերջ։ Ասում, բայց ինչի մարդ մուրջի գալի դիմավորին։ Երևի տանն ես մասում բանիս։ Մտնի շնախարեք, թո սաղ շենքը արտնանա։ Երեք խոսել ես Էրիկայի հետ։ Չէ, ինչի։ Բալ մաշես թազա շարդ աղբերս։ Ինչ ա եղել։ Էրիկան ուր ա։ Չկարողացար աղջիկա տիրություն անել իրան, չկարողացար դրան հետ պահես։ Արա ես էլ տղեն չեմ ջոգում էլ, որ իմ հարսանիքի օրը, իմ հարսը թռնի իմ վրից։ Տղուս խայտառակա, չեք մեր անվան հետ խաղում։ Բայց որ նեղն ես ընկնում, հարազատի կարիք ես ունի։ Դրա համար են ասում էլի արյունը ջուր չի դառնում։ Սիչացնում եմ, ու դու ինձ ասում ես, թե ինչ գործում ես իմ սենյակում։ Ես չեմ ընկել քեզ լսելու, եթե ես ամենը անցնի, կասես մեր հարաբերություններում ինչը դուրս չի գալիս, ես կմտածեմ։ Սա ես քեզ երբեք չեմ կարող ներել։